Բարևձեզ։ Բարևձեզ։ Ոնց եք վանդակավոր երիտասարդ։ Լավ, շատ, դուք ոնց եք։ Մենք էլ ենք ոնց, ով եք։ Հարություն Մարգարյան, քաղաք Չարենցավանից, 24 տարեկան եմ։ Երկում եք։ Երկում։ Որտեղ եք երկում։ Սովորում եք։ Սովորել եմ, ավարտել եմ Շարլ Ազնավուրի մշակույթի պետական քոլեջը, դրանից առաջ ավարտել եմ նաև Երկի պետական թատրոնը, իսկ դրանից առաջ ծնվել եմ Չարենցավանում, Գարզոյի անվան արվեստի դպրոցում։ Ինչի համար շատ ուրախ եմ, որ հենց այդտեղից սկսել եմ։ Մենք էլ ենք ուրախ, հուսամ ժյուրին էլ այսօր ուրախ կլի քո երգեցողությունից։ Ինչ ենք երգում, Հարություն։ Հայկոյի ստեղծագործություններից։ Սիրում եմ երգը։ Ու մեկ սիրում։ Ցավոք սրտի դեռ ոչ ոքի։ Լսում եք, աղջիկներ, ցավոք սրտի և ի ուրախություն ձեզ, սրտիկն ազատ է, բաբախում, է, բայց դատարկ վայրում, ենպես որ եկեք և լցրեք այդ դատարկությունը, իսկ դու գնա բեմը լցրում։ Բարև Կոտայքի մարզ, Չարենցավան։ Հարություն Մարգարյան։ Ես եմ։ Ինչ լավ ձայն ունես, ընդիր թավ, ինչով ես զբաղվում, Հարություն։ Երգում եմ։ Այսինքն երգում եք, ինչ-որ մի տեղ։ Կոնկրետ ռեստորանում չէ, բայց առիթների ժամանակ։ Ռեստորանում երգում եք։ Ինչ եք երգելու այսօր։ Այսօր կկատարեմ իմ ամենասիրելի արտիստներից հայ երգիչ, երգահան, կոմպոզիտոր Հայկոյի ստեղծագործություններից։ Սիրում եմ, որի բարերի հեղինակն է Ավետը Բարսեղյան։ Խոսքերի։ Խնդրեմ։ Վարում է իր հատվածը ու շատ լավ է վարում։ Արջան, ամուսնացած ես։ Ոչ։ Ինչ ձևի աղջիկներ են դուր գալիս, ժող բլոկից էստրադային։ Էստրադային։ Էստրադային աղջիկ։ Որպեսզի ինչ կարողանա պատրաստի։ Լազանյա։ Լազանյա, սիրում ես։ Մա ոտ լազանյա։ Լավ ուտես։ Լավ ուտես։ Այսինքն սիրում ես, որ փորիկդ կուշտա լինի։ Անպայման։ Հարություն Մարգարյան, Չարենցավանից, Հայկոյի։ Ես երգեն եմ սիրում։ Ես էլ եմ։ Նստովիական, Նովիան, այդ ում բախտը ոնց հաբերում, ձերը չբերեց։ Ոչինչ։ Իմը բերեցի։ Այո։ Բայց գիտեմ, որ բա տա երգելու, որտեվ Հայկոյի երգերը սպեցիֆիկ է, էլի շատ։ Հա, չէ, չի ստացվում։ Բայց կարող է։ Քեզ արիտան է այս աշխարհից հեռու ուր միայն իրար սրտի զարկերն ենք լսելու, որ նորից դու զգաս իմ աչքերից ու հասկանաս, սիրում է այնքան հոգումը զգաս, քեզ արիտան եմ այս աղմուկից հեռու, աստղերի շշուկը լռության մեջ լսելու, որ նորից վարկյանը մեզ համար օրեր թվա սրտիս մեջ, քո սիրտը երևա, սիրում եմ քո աչքերում սերն իմ սիրուն է, նրանց փայլով խնդրում եմ լուսացրու գիշերը իմ հոգում, սիրում է քո աչքերում սերն իմ սիրուն է, լավնա, ու նրանց մեջ ապրում է երկնքի անունը մեր սիրո։ Չորտեղ նմանա Հայկոյից անունը։ Չէ, ոչ թե նման, այլ մանյերանա նման, հա, բա ոնց։ Չես պատկերացնում ինչ կարևոր ես ինձ համար, իմ տարօրինակ, իմ խելագար ուրիշ աշխարհ, երբ տխրում ես դու ամբողջ հոգիս է անձևում, գիտես դու ինչքան եմ քեզ սիրում,
չեմ պատկերացնում, ինչ կլիներ կյանքն առանց քեզ, սիրտս անիմաստ, հոգիս անթև արևն անտես, մի ժպիտը քո դիեզերքում է տարածվում, հոգում ես երկիր են օր ծնվում, սիրում եմ աչքերում սև իմ սիրուն է, մեն անջատեմ։ Չէ, ավետը տարերքի մեջ է ուղղակի։ Հա, հա, որ ձեր բարձացեց։ Վտանգավոր բան է։ Չես տեսնում, տարերքի մեջ են երեքով, մենք ենք թափ զգոն նստած։ Նրանց փայլով խնձում է լուսացու գիշերը իմ հոգում։ Ունրանց մեջ ապրում է երկնքի անունը մեր սիրո։ Ուս դուր եկա։ Մեզ է շնորհակալություն շատ։ Չի համար։ Ես ով եմ ինձ դուր ագալիս, բայց դա եղանակ չի փոխով։ Սիրում եմ, կո աչկերում սերն իմ սիրուն է, նրանց վայլով խնձում է լուսացու գիշերը իմ հոգում։ Սիրում եմ, կո աչկերում սերն իմ սիրուն է, ունրանց մեջ ապրում է երկնքի անունը մեր սիրո։ Հարութ, գեծես։ Ասում է չէ։ Նայ, Հայկո երգեր այնքան դժվար է կատարել, որովհետև կամ իրենց լրիվ իրենց նման են կատարում ու դու ամբողջ ընթացքում Հայկո ես ման գալիս, կամ շատ վատ են կատարում, դու մեզ համ հայկոյական կատարեցիր նաև մոմենտներով իր ձայնը մեզ հիշացնելով, դրա համար մեզ հանգստացրեցիր, որ ես Հայկոյից հեռու չեմ գնացել, բայց նաև քոնը տվեցիր, որ ես էլ եմ առանձին երգի չեմ ունեմ, իմ տեմբրը, իմ ձայնը, այդ ամեն ինչ իդեալական արել ես, կեցես, ուզում եմ էլի ծափահարել։ Շնորհակալ եմ շատ։ Շատ ուրախացրել ես, որ եկել ես, շատ տխրեցրել ես, որովհետև ես հասկացա ու էլի ես բալվանկա չեմ ստանալու, Հայկոն չի զանգելու ասելու, վարպետս ես երգը գրենք, հազար ափսոս, բայց այն ինչ որ թողել է, ինչ լավ է, որ այսքան լավ բան է թողել մեզ Հայկոն, որ սերունդը այսենց սիրով զարգանա։ Մեկ է ուզում եմ, որ ես հիմա խոսում եմ մեր մանտաժնիկ, ուզում եմ մեր առաջի եթերաշրջանի հաղթող Հարութին ես մի հատ կիսեն, ու հասկանական պայման է, որ շատ լավ երգող, շատ լավ մազեր այստեղից աճող, ինձ ներվայնացնող մազեր ունեցող, նույն բոյի տղեկը միշտ լավ երգեն ու անունները լինի Հարություն։ Հա, դա ֆիզիկական կառուցվածքից է գալիս, Ավետ։ Հարություն ջան, բնականաբար դե հա էլ, դա դաժե այո էլ չէ, դե հա էլ։ Շնորհակալ եմ շատ։ Ճիշտ ասած, մինչև երգը սկսելը հնչյուններից ես ու Սևակն ասինք վատ է երգելու։ Բայց այսպես նստած էի հանգիստ, որ պիտի մեկը վատ երգի ու մի անգամից առաջ եկա, անընդհատ փնտրելով ավելի, ավելի, ավելի լավը, եւ դուք այդ ավելի, ավելի, ավելի լավը տվեցիք եւ իսկապես խոսքեր չկան։ Միայն մի բան եմ ուզում ասել, շատ անկեղծ ու կուզեմ, որ ընդունեք, որ երբեք չմեծամտանաք, որ դուք լավն եք, որ դուք ունեք լավ տվյալներ եւ այդպես շատ հանգիստ չլինեք, որ դուք լավ տվյալներ ունեք։ Արխային չգնես, հա։ Էդա ուզում ասել։ Եվ ես ձեզ ասում եմ, ես քոն այո։
Շնորհակալ եմ շատ։ Մերսի։ Հոգեշո կատարում էր։ Հոգեշոն գիտեք ինչ է։ Հոգեշոյով։ Չէ, բրոկոլիի տեսակը։ Հա, չէ ես։ Կատակ եմ անգում գիտեք։ Ես սիրահար եմ դրամը։ Ես էլ։ Որտեղ մեր կազմվածքը ծերը մա, չէ՞ որ մենք բրոկոլին շատ գիտենք ինչա։ Իմիջալից ես ենեմ մսի սիրահար ասեն իմանալ։ Դե Ղարաբաղն է խոսում։ Այո, Երևանը։ Արցախը։ Այո։ Հարու ջան, դե ընկերներս արդեն ասացին, շատ լավ ես երգում։ Գիտես, մի բան էր ինձ խանգարում, դու գիտես, որ դու լավ ես երգում, դու շատ կիրթ երգում ես, գիտես ինչ ես երգում, գիտես ով է գրել այդ, այդ շատ ամեն ինչը շատ կարևոր է, բայց ես փոքրիկ մի հատ աստղային բան եմ նկատում։ Ինչ է արել ձեզ այս երեխաները, իրեք կեսուհին։ Չէ, մի, չէ։ Եկա, հրիշը նստած չեք ո՞վ։ Չէ, ես ասա, հանգիստ ասա, ինքը ընդունող երեխա ես գիտեմ։ Դե իր ցանկությունն է, կընդունի թե չէ, բայց ես ինչ նկատում եմ, այդ ասում եմ անկեղծ, այդ ինձ դուր չի գալիս, ես շփվել եմ շատ-շատ, նույնիսկ համաշխարհային արտիստների հետ, ես ուզում եմ, որ ամեն ինչ մարդու մոտ օրգանիկ զարգանա, այսինքն, բայց ուզում հասկանու՞մ չի արել։ Գնացեկան նորմալ երկեց։ Ինչ արել։ Հարու ջան, շատ լավ, դու այս նախագծում ունես լավ պաշտպան հանձինս Ավետի, եւ ես ձեզ ասում եմ, այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ոնց ես? Լարված մի քիչ։ Ինչի՞ չթողեց այդ լարվածությունը։ Հիմա թողեց արդեն։ Սեվակը ինչ էր ասում, մենք ստեղ տարվել ենք բրոկոլիից ենք խոսում, չհասկացանք ինչ ասեց։ Թե չթողեց։ Մեծ ամտություն կա իմ մեջ, բայց պետք է գտնենք էլի որտեղը։ Չէ, դա ոչ թե քո մեջ, այլ նոր էդ էի ասում երեխաներին, որ սովորաբար են երգիչները, ովքեր լավ են երգում, ովքեր գիտակցում են, որ իրանք լավ են երգում, առավել երիտասարդ տարիքում, վտանգ կա, որ կարող է ոտքերը մի փոքր կտրվեն գետնից, դա բոլորը ունեն, դա լավ ու վատը նշանակի, դրա համար իրանք, որ տեսնում են, որ հասուն գիտակցող երգիչ մարդ է, նախորոք այդ բաները անում են ի օգուտ ձեզ։ Իհարկե, ես ընդունում եմ։ Հա, բավո։ Այո, առանց քրիտիկան ընդունելու ոնց կլինի։ Շնորհակալություն ձեզ։ Ինքան են խոսում, խանգարում են։ Ու դու կո՞վ։ Օնլայն խոսում ա։ Ու սինխրոն թարգմանում եք։ Մեր գործընկերն է Mobile Center-ը, բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հանդիսանում է մի շարք համաշխարհային ընկերությունների՝ Samsung, Apple, Nokia եւ այլ բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Ալո։ Կար։ Հա, ես եմ, անցել եմ, ապրես, ապրես, հա, շատ ուրախ եմ, շատ, եղավ անպայման, դուրս կպատրաստվեմ, ապրես, կզանգեմ։